Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք Երևանի պետական համալսարանի ռազմավարական հետազոտությունների կենտրոնի ղեկավար Ալվինա Աղաբաբյանին։ Բարև ձեզ Տիկին Աղաբաբյան։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Տիկին Աղաբաբյան, Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը հաստատել է, որ Հայաստանի Հանրապետությունից Արցախ զորակոչ չկա եւ որ Հայաստանի քաղաքացիները կարող են Արցախի բանակում ծառայել կամավորական հիմքով։ Սա ինչ հետևանքներ է ունենալու Արցախից մնացած այդ փոքր հատվածի եւ Հայաստանի Հանրապետության համար նաեւ։ Անկեղծ ասած այն, որ զորակոչ դեպի Արցախ չկար, դա մի քանի ամիսներ արդեն այդ իրավիճակն է, պարզապես այդպես չէր բարձրաձայնվում։ Երեք ըստ էության պաշտոնական հաստատումը դրա եղավ։ Պարոն Բալասանյանը հաստատեց եւ նաեւ ասաց, որ այսպես փորձելով համոզել, որ խոճապի կամ ինչ-որ մտահոգությունների կարիք չկա, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կարող են կամավոր սկզբունքով, այսինքն դառնալով Արցախի Հանրապետության քաղաքացի, պայմանագրային ծառայության անցնել Արցախի Հանրապետությունում, պաշտպանության բանակում։ Բայց եկեք ռեալ նայենք, իրավիճակին։ Տեսեք, պատերազմի հետևանքով Արցախի տարածքը բազմակի կրճատվել է։ Թվում է, որ պիտի որ ռազմական ծախսերը կամ մարդկային ռեսուրսն էլ ենթադրաբար կրճատվեր եւ ավելի քիչ զինվորականի կարիք լիներ։ Բայց ընդհակառակն է, պատերազմի արդյունքում Արցախը տարածքային կորուստներ ունեցավ, բայց սահմանը, այս դեպքում արդեն Ադրբեջանի հետ, շեշտակի աճել է, մեծացել է սահմանագիծը։ Եվ այս դեպքում ըստ էության պահանջվելու է ավելի շատ մարդկային ռեսուրս այդ սահմանը պահելու համար, պահանջվելու է ավելի շատ ռազմատեխնիկա, տեխնիկական հագեցվածություն, սահմանի եւ այլն։ Բացի այդ, հիմա Արցախի արևմտյան հատվածը սահմանագիծը ըստ էության ամբողջովին մերկ է, որովհետև այնտեղ սահմանագիծ, առաջնագիծ, ինչ որ նման բան չկար եւ ենթադրվում է, որ այդտեղ զրոյից պիտի ինժեներական, ամրաշինական աշխատանքներ կատարվեն, այդ սահմանը առաջնագիծը պիտի հագեցվի տեխնիկայով եւ այլն եւ այլն։ Դրանք մեծ ռեսուրսներ են պահանջում, ինչպես ֆինանսական, այնպես էլ մարդկային։ Այս դեպքում, երբ որ ըստ էության Հայաստանի Հանրապետությունը ձեռքերը լվում է ու քաշվում մի կողմ կամ կրավորական դիրք է, բռնում Արցախի անվտանգությունը ապահովելու հարցում, սահմանագիծ, այսպես սահմանագծի պաշտպանությունը ապահովելու հարցում, եւ դա թողնում է Արցախի Հանրապետության այսպես ուսերին։ Արցախի Հանրապետության բնակչությունը անհամեմատ փոքր է Հայաստանի Հանրապետության բնակչության թվի հետ համեմատությամբ։ Բացի այդ, պատերազմի ընթացքում մարդկային մեծ կորուստներ մենք ունեցանք, բնակչության մի մասն էլ հարկադրաբար լքել է Արցախի Հանրապետություն, որտեղ նույն Հադրութը եւ հարավային շրջանները, Խարվաճարը եւ այլն մենք նվիրեցինք թուրքերին։ Հիմա ստացվում է, որ բնակչությունն էլ այնտեղ պակասել է, այսինքն այդ մարդկային ինչ ռեսուրսով պիտի Արցախը ինքը իրենով ապահովի իր անվտանգությունը։ Ասում են խաղաղապահներն են այնտեղ։ Խաղաղապահները ցանկացած մարդ, ով քիչ թե շատ թեմայի մեջ կա եւ տեղյակ է ինչ է կատարվում Արցախում, կարող է ասել, որ խաղաղապահներից ոչ մեկ սահմանին կանգնած չի։ Այսինքն իրենք գուցե շրջում են տարածքում, ինչ որ ճանապարհներին, ինչ որ հանգուցային կետերում են, բայց սահմանին խաղաղապահ չկա։ Այսինքն այդ սահմանը, երբ որ դու դատարկում ես, այս պահին մենք դեռ այդպես չենք զգում, այդ զորակոչ չկայի հետևանքները։ Այ ամռանը, երբ որ զորացրում կլինի հերթական, երբ որ նորից կպակասեն, սահմանագծին կանգնած տղաները, նրանց թվաքանակը կպակասի, այդ ժամանակ արդեն ռեալ մենք կզգանք Հայաստանից դեպի Արցախ զորակոչի այսպես կանգնեցման բացակայության հետևանքները։ Արդեն հրկիզման դեպքեր եղել։ Մեկը չէ, երկուսն էին եղել, մեկը այդպես վերագրվեց, որ ինքնահրկիզում է, բայց մեկ օրվա տարբերությամբ, իրար հաջորդող երկու հրկիզում կամ ինքնահրկիզում չակերտավոր ասենք, երբ որ նման դեպքեր նախկինում չեն եղել,
արդեն մեղմ ասած կասկածի տեղիք է տալի եւ դա այն հատվածում, որ անմիջական սահմանակից է սահմանամերձ է դարձել եւ այդ այն հատվածում, որ այսպես Ադրբեջանը ուզում է վերցնի այդ Կարմիր շուկայի հատվածը, ճանապարհը եւ այլն, մերոնք էլ այսպես ասում են, որ չենք տալիս, բանակցություն եղել է, բայց չենք համաձայնվել։ Երբ որ մենք այստեղից զորակոչ չենք անում, ստացվում է, որ այնտեղ սահմանը մերկանում է, սահման պահողը չի լինելու, սահմանը այսպես բաց է լինելու թշնամու առաջ։ Իսկ այդ ինչ է նշանակում։ Նշանակում է, որ ռուսները չեն գալու այդտեղ, սահմանը չեն պահելու, այսինքն ինչ որ փաստաթղթային որևէ հիմք չկա, որ այդ նշված ամսի 9-ի հայտարարության մեջ նշված այդ թվականակը 1970, եթե չեմ սխալվում, դա պիտի ավելանա եւ այլն։ Նման խոսակցություն ամեն դեպքում այսօր չկա։ Եթե մենք սահմանը այդպես բաց ենք թողնում, ստացվում է, որ մենք այդ Արցախից մնացած փոքր հատվածն էլ անպաշտպան ենք լրիվ թողնում։ Թշնամին, այն թշնամին, որը այսպես այն վայրագությունները, որ տեսանք, որ ինքը կատարեց եւ այլն, այն առեսօր այն ռազմական հռետորաբանությունը, որ ինքը ունի, որ գալու ենք միջև վերջ, Երևանն էլ ամերը եւ այլն եւ այլն։ Իրանից ակնկալել, որ ինքը վայ է սահմանը չի խախտելու, չի գալու այստեղ, չի փորձելու մետր առ մետր առաջ գալ, դա միամտություն է։ Բացի այդ էլ այդ միջադեպերը գնալով ավելի շատանալու են եւ դա կլինի Թալանի դեպքեր, դա կլինի գերեվարման դեպքեր, դա կլինի այդպես մարդասպանության դեպքեր, որը շատ ժամանակ պարզապես բնակչությանը ահաբեկելու, վախեցնելու, այսպես միտում ունեն, որպեսզի երեխա ունեցողներն էլ են վախենում այդ հատվածներում։ Իսկ դա ինչա բերելու է նրան, որ Արցախի այդ փոքր հատվածն էլ հայաթափվելու է։ Տիկին Աղաբաբյան, ամիսներ շարունակ զինվորների ծնողներն էլ էին բողոքի ակցիաներ իրականացնում, որ իրենց ավակները չգնան Արցախ, նաև մի քանի զորամասից ունեցանք նման դեպքեր, որ ըմբոստանում էին, որպես իրենց չտանեն Արցախ, եւ կարծիքներ կան, որ դրանք ուղղորդվում են Հայաստանի իշխանությունների կողմից, քանի որ Ադրբեջանն էր այդպես պահանջել։ Հիշեցնենք, որ Ալիևը ասել էր, որ հայկական բանակ այլևս չկա եւ չպետք է լինի եւ որ իրենք թույլ չեն տա, որպեսզի իրենց համար սպառնալիք ստեղծվի կամ ազատագրված տարածքներ վերադարձվող իրենց քաղաքացիների համար վտանգների հայտ կան։ Արդյոք դուք եք համակարծիք այդ անձանց հետ, ովքեր ասում են, որ սա Ալիևի հրահանգն է, որովհետեւ վերջերս գրել եք, որ իշխող վարչախումբն իր արցախյան կամակատարի հետ քայլ առ քայլ իրականացնում է թուրքական մեծ երազանքը։ Այն տղան, այն զինվորը, որը 44 օր շարունակ սահմանին կանգնած է եղել, պաշտպանել է իր հայրենիքը, չի լքել սահմանը, հետնահանջ չի ունեցել, տեսել է ոնց է իր կողքին զոհվում իր ծառայեկից ընկերը։ Ես չեմ կարծում, որ գտնվի գեթ 1 զինվոր, որը այդպես կուզենա դասալիկ լինել, իսկ սա դասալքություն է։ Այսինքն չեմ կարծում, որ գլնի մի զինվոր, որը կզանգի ծնողին կամ արձակուրդ գալու ժամանակ ասի մամա ջան, պապա ջան, ես չեմ ուզում հետ գնամ, ես վախեն, չէ, այն վախենալու փուլը իրենք արդեն հաղթահարել են, իրենք կանգնել են, պաշտպանել են մինչև վերջ, այդ սահմանագիծը, ու այնպես որ սա ավելի շատ այսպես ծնողների կողմից է դա ցանկությունը, որ չգնան։ Ու բնական է ծնողը ուզում է, որ իր երեխան իր մոտ լինի եւ այլն եւ այդ ծնողների այդ բնազդների վրա էլ աշխատում են։ Այսինքն երբ որ այդ ցույցերի ճակերտավոր ասած վիդեոները նայում ես, լսում ես որոշ ծնողների խոսք, թե ինչ պատճառաբանությամբ են, իրանք ներկայացնում իրենց բողոքը եւ այլն։ Հասկանում ես, որ կարծես թե այսպես գրված ու իրենց տրված տեքստեր են, գրված ու իրենց տրված պատճառաբանություններ են, այ որ սա կասեք, այ որ այսպես բան կանեք, կամ պարզապես իրենց են, որ ասում ես անընդհատ ասել են, որ այնտեղ անվտանգ չի, անցնելուց կարող է գերի տանեն եւ այլն, ու այնքան են վախացրել ծնողին, որ ինքը կարող է այդ վախի ազդեցության տակ գնալ եւ նման բաներ անել։ Բայց միևնույն ժամանակ ուզում եմ հարցնել այդ նույն ծնողները, օրինակ, որ երեխաներին, չգիտեմ, տանում են Կապան, զորակոչ տանում են, այնտեղ են ընկել, տանում են Գորիս, Սիսիան եւ այլն։ Այդ ծնողը բա ինչի չի բողոքում։ Չէ՞ որ մեր ԱԱԾ-ն հեռախոսահամարները, երբ որ բաժանում է գերի ընկնելու դեպքում զանգելու համար, դա Սյունիքի մեջտեղ է շարժվելու դեպքում, ոչ թե Արցախ մեկնելու։ Այդ դեպքում, եթե ծնողը իսկապես իր վախերով շարժվեր, ոչ թե ուղղորդվեր ինչ-ինչ ուժերի կողմից, ինքը պիտի նախ եւ առաջ Սյունիք չթողներ իր երեխան գնար, ոչ թե Արցախ։ Այսինքն այստեղ սխեման մի քիչ պարզունակ է, բայց աշխատող։
Ստեղծում ես դժգոհության ալիք քո ներսում, հետո անում ես քայլ ու դա պատճառաբանում ես կամ մեկնաբանում արդարացնում ես այդ բողոքի ալիքով, որ այ ես հանեցի զորքը այնտեղից, որովհետև ծնողները ցույցեր էին անում։ Եվ ավտոմատ ստացվում է, որ անում ես Ալիևի ասածը։ Բնականաբար այո, որովհետև հայկական շահից չի բխում սահմանը մերկացնելը, դա բխում է ադրբեջանական, թուրքական շահերից ու նպատակներից։ Այս դեպքում, եթե դու անում ես այն ինչ որ չի բխում քո շահերից, ուղիղ կերպով նշանակում է, որ դու անում ես այն ինչ որ քո թշնամուն է ձեռնատու ու նա է գուցե թելադրում դա ուղղակիորեն։ Օրերս գրել եք, որ Ադրբեջանն ակտիվ կերպով եւ հայկական կողմից առանց որևէ խոչընդոտի հանդիպելու առ այսօր առաջ է տալիս իր սահմանների ողջ երկայնքով թե Արցախյան հատվածում, թե Հայաստանի Հանրապետության իրականացվում է ինտենսիվ ինժեներական եւ ամրաշինական աշխատանքներ։ ԱԱԾ-ն կառավարության նախագիծ է ներկայացրել, որով պետք է արգելվեն, տեսանկարահանումները սահմանամերձ հատվածներում, հիմնավորումն այն է, որ սահմանամերձ բնակավայրի բնակիչների կամ զբոսաշրջիկների կողմից կատարվող նկարահանումները տեսալուսանկարահանող սարքերի եւ անօդաչու թռչող սարքերի միջոցով չեն վրիպում սահմանակից պետության սահմանապատ ծառայության ներկայացուցիչների ուշադրությունից, որն իր հերթին վերջիններիս կողմից նշված գործողությունների վերաբերյալ բողոքի արտահայտման տեղիք է տալիս։ Ում է ԱԱԾ-ն պաշտպանում, սահմանակից պետությունների, թե Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Տեքստը ցանկացած տարաճանաչ մարդ այդ տեքստը որ կարդա, միանգամից հասկանում է, որ այս տեքստում որևէ հայկական շահ չի պաշտպանվում։ Այն որ Ադրբեջանը ամրաշինական աշխատանքներ կատարում է ամբողջ երկայնքով, դա հենց առաջին օրվանից էլ պարզ է, դա թե Արցախյան հատվածում, թե Հայաստանի Հանրապետության հատվածում։ Այդ մասին բազմաթիվ տեսանյութեր կան, ոնց են այդ Կապանի հատվածում եւ ավելի բարձր, ավելի հարավ, իրենք եւ խրամատ են փորում եւ ինժեներական աշխատանքներ են տանում եւ այլն եւ այլն։ Այդ մասին տեսագրված է, փաստերը բազմաթիվ են։ Վերջերս էլ իմացանք, որ նույն Խնձորեսկի հատվածում մի քանի մետր նորից առաջ են եկել եւ որևէ արձագանք մեր մոտից չկա։ Մեր պաշտպանության նախարարությունը պարզապես իր ամենօրյա ռելիզում տալիս է, որ օպերատիվ իրավիճակը կայուն է։ Մնացած ուրիշ ինֆորմացիա մեզ չեն տալիս։ Ոչ ԱԳՆ-ից, ոչ կառավարությունից, ոչ պաշտպանական ուժային կառույցներից որևէ արձագանք չկա։ Միայն փորձագիտական ինչ-որ մակարդակով, փորձագետների շուրթերով ինչ-որ ահազանգ է հնչեցվում։ Միևնույն ժամանակ շատ են տեսանյութերը, երբ որ նույն ադրբեջանցիները նկարում են մեր ճանապարհներին։ Եվ Արցախյան հատվածում եւ այս վերջերս էլ մի բավականին երկար վիդեո էին տարածել Սյունիքի հատվածում, երթևեկում են եւ մերոնք այսպես հանգստացրեցին, որ դա չէ, մեկ ամիս առաջվա ինչ որ տեսա, բայց ինչ կապ ունի մեկ ամիս առաջվա, թե այսօրվա եւ ինչքանով ես վստահ լինեմ, որ այսօր իրենք չեն շրջում ու չեն նկարահանում։ Ստացվում է թուրքը թշնամին ազատ կարող է իմ ճանապարհներով երթևեկել, նկարահանել ամեն ինչ, տանել իր մոտ, իսկ ես իմ երկրի ներսում իրավունք չունեմ նկարելու իմ սահմանը, ուրիշ բան, եթե ինձ արգելեն, օրինակ, նկարել մեր, չգիտեմ, զորանոցները, մեր զինտեխնիկայի տեղաբաշխվածությունը, դիրքերը եւ այլն, բայց այստեղ դրա մասին չի խոսում։ Չի ասում չի կարելի մեր նոր զորամասերը կամ նոր դիրքերը նկարել։ Ասում է այ չի կարելի նկարել հակառակ կողմը, որովհետև այնտեղից բողոքում են։ Այսինքն ստացվում է ինչ մենք մեր քաղաքացուն, մեր լրատվամիջոցին սահմանափակում ենք սեփական երկրում, որովհետև այդպես ուզում է Ադրբեջանը։ Ստացվում է այո։ Այս դեպքում ստացվում է, որ մեր համապատասխան կառույցը, որը ներկայացրել է այդ օրինագիծը, նախագիծը, չգիտեմ, նա ըստ էության կատարում է հակառակորդ երկրի պահանջներն ու շահերն է ներկայացնում։ Հայաստանի Հանրապետության ԱԱԾ-ն է ներկայացրել ընդ որում, որը պետք է ապահովեր Հայաստանի Հանրապետության անվտանգությունը եւ քաղաքացիների անվտանգությունը։ Ըստ էության ԱԱԾ-ն ինքը պիտի խրախուսեր, որ մեր քաղաքացիները երբ որ անցնում են, եթե չեն զլանում, թող նկարեն ու այդ ինֆորմացիան տրամադրեն մեզ, որպեսզի մեզ ասելով ԱԱԾ-ին կամ պաշտպանության նախարարություն, որպեսզի մենք, չգիտեմ, համապատասխան քայլեր ձեռնարկենք, իմանանք որտեղ ինչ է մարդը, գուցե մեր աչքից վրիպել է, որ նրանք այստեղ ինչ-որ բան են, կառուցում, մենք դրանով օպերատիվ կերպով կիմանանք, ընդհակառակը նա ասում հանկարծ չնկարես, որ չիմանանք ինչ է կատարվում։ Այո։ Սյունիքում ինչ վտանգներ եք տեսնում, Տիկին Աղաբաբյան, որովհետև Հայաստանի իշխանություններն այնպես են ներկայացնում, ասես այնտեղ շատ անվտանգ է, որևէ միջադեպեր ասում են չեն գրանցվում,
Իսկ օրինակ Սյունիքի համայնքապետերն են ասում, որ վտանգներ կան։ Արման Թաթոյանն էր հիմնավորումներ ներկայացրել, թե ինչու պետք է Սյունիքի շուրջ ստեղծվի անվտանգության գոտի, քաղաքացիների եւ առաջին հերթին սահմանային բնակիչների իրավունքները երաշխավորելու նպատակով, ինչ սպասել Սյունիքում։ Սյունիքը վերջին մեր հենակետն է, մեր ամրոցն ու բերդն է մնացել, որի անկումից հետո կարելի է փաստել, որ Հայաստանի Հանրապետություն էլ չի լինելու ըստ էության։ Ու դրա համար էլ այսօր Սյունիքում մեր թշնամին այդչափ ակտիվ է։ Ասել, որ սահմանային միջադեպեր Սյունիքում չեն լինում, այդպես չի, այդ մասին անընդհատ են բարձրաձայնում, թե սովորական, թե շարքային սյունեցիները, այնտեղի բնակիչները, թե այնտեղի տիմ մարմինները, թե մարդու իրավունքների պաշտպանը եւ այլն։ Այնպիսի տպավորություն է, որ այդ բոլոր մտահոգությունները, այդ բոլոր միջադեպերի արձանագրումը այսպես անտեսվում է։ Դա դնում ենք մի կողմ, դա չկա։ Դրա փոխարեն, երբ մարդիկ սկսում են խոսել, որ Սյունիքում այս վտանգները կան, կրակում են անընդհատ, շատ մոտ են մեզ, մեր ճանապարհները վերահսկվում են նրանց կողմից, մենք ազատ չենք կարողանում տեղաշարժվել, երեկոյան վտանգավոր է դառնում, չգիտեմ, արդեն արոտավայր չունենք, որտեղ անասնապահությամբ կզբաղվենք, մեր տունը այլևս չկա, դարձել ենք մենք մեր երկրի ներսում անտուն ունեզուրկ, չգիտեմ, թափառական, այդ տները միջև կառուցվեն, որ ինչ որ բարերարների միջոցով դա ժամանակ է պահանջել եւ արդյոք այդ մարդիկ այդ անվտանգության զգացումը կունենան, որ հետ գնան այդտեղ, երբ որ մի քանի բառացիորեն մի քանի մետր են կողմ ադրբեջանցի զինվորն է կանգնած լինելու, որ ամեն լկտի քայլին պատրաստ է, հայհոյանքից միջև ինչ որ ոտնձգություն եւ այլն։ Արդյոք ծնողը, որ ունի երեխաներ, ինքը հետ կգնա, կապրի այդտեղ։ Ոչ մի ձև մենք այսօր ապահովագրված չենք նրանից, որ Սյունեցին հատկապես այդ սահմանային գյուղերում բնակվող չի թողնի ու չի լքի իր հայրենի գյուղերը ու նրան մեղադրել էլ չէ կարողանա արդեն։ Եվ առեսօր մեզ որևէ պաշտոնական կառույց, հատկապես անվտանգության խնդիրների համար պատասխանատու նույն ՊՆ-ն, սահմանապահ ծառայությունը ոչ մեկ այս ամիսների ընթացքում, չգիտեմ, ասուլիսի տեսքով կամ հեռուստաուղերձի եւ այլնի հասարակության հետ չխոսեց ու չասեց, որ, չգիտեմ, հարգելի հայեր, հարգելի սյունեցիներ, վախենալու կարիք չկա։ Այս աշխատանքները տարվում են շուտով, չգիտեմ, սա ենք ունենալու, մեր անվտանգությունը ապահովված է լինելու, այն որ տարբեր զորամասեր են այցելում եւ այլն նկարում են թույլատրելի սահմաններում կարելի ցույց տալ նաև ինչ աշխատանքներ են տարվում Սյունիքում, որ մարդիկ ապահով իրենց զգան, հավատան, որ այդտեղ, բայց փաստացի կարելի ասել, որ այդտեղ աշխատանք չի էլ տարվում։ Անցել է 4-5 ամիս։ Եվ որոշեցին արգելել առհասարակ որևէ նկարահանել։ Նկարահանելը, այո, լրատվամիջոցների աշխատանքը հնարավորինս խոչընդոտվում է այդտեղ, ինչի համար, որ այդտեղից, այսինքն ինֆորմացիոն վակուում է ստեղծվում Սյունիքի շուրջ, որ հանկարծ Երևանում ապրող, չգիտեմ, Սահակն ու Հրանուշը հանկարծ չանհանգստանան, շարունակեն իրենց առօրյա կյանքը, այցելեն մոլեր եւ այլն եւ Սյունիքի խնդրով չբան չանեն։ Ու իրենց էլ անդադ զուգահեռ այդ հեքիաթով են կերակրում, որ շուտով ինչ որ միֆական սահմաններ են բացվելու եւ Սահակն ու Հրանուշը շատ լավ ապրելու են։ Անընդհատ տարբեր փորձագետներ ահազանգում են, որ այս իշխանությունները նախքան հեռանալը տարբեր ծրագրեր ունեն իրականացնելու, ձեզ համար, տեսանելի են, թե ինչ ծրագրեր ունեն իրականացնելու այս իշխանությունները եւ ինչ ժամկետներում։ Ժամկետների առումով ինչ որ բան նշել չեմ կարող, որովհետեւ այն որ ասում հստակ փաստաթղթավորված ինչ որ բան մեզ ոչ մեկիս հայտնի չի, բայց հասկանալի է, տրամաբանական է, որ ինչքան շուտ այդ ծրագրերը նրանք իրագործեն, այնքան լավ, որովհետև այս իշխանությունները, այս վարչախումբը այնուամենայնիվ երկար կյանք չունի։ Ինչ ծրագրեր են, միայն մենք կարող ենք այսպես տրամաբանորեն դուրս բերել, այս կատարվածից ելնելով։ Տեսեք, մինչև մարտ ամիս եւ մարտ ամսվա ընթացքում արդեն
պիտի հստակ լիներ, թե այդ ճանապարհների կոմունիկացիաների այդ ապաշրջափակումը ինչ մեխանիզմով, ինչ ժամանակացույցով պիտի ընթանա, այդ մեղրի հատվածում ճանապարհը ոնց է անցնել եւ այլն եւ այլն։ Ամենայն հավանականությամբ եւ ժամանակացույցը կա եւ ճանապարհային քարտեզը կա դրա, բայց դա կրկին թաքուն է պահվում հասարակությունից։ Ինչու՞։ Եթե այդտեղ վտանգներ չկան, եթե այդտեղ այդ մեղրի միջանցք կոչվածը չի լինելու, այսինքն մեր վերահսկողությունից դուրս հատված չի լինելու, դա մեղրի կորուստ չի լինելու, հայ-իրանական սահմանի կորուստ չի լինելու, ինչի այդ մասին չի բարձրաձայնվում։ Բացի այդ, այն աշխատանքները, այն թաքուն աշխատանքները, որ այսօր տարվում են Տավուշում, այդտեղ մենք ոչ միայն պիտի անհանգստանանք, այլև այսպես խիստ պիտի մտահոգվենք, անհանգստանանք, բարձրաձայնենք, բողոքենք, որովհետև նույն ռուսական ուժերի ներկայությունը արդեն այդտեղ, նույն ադրբեջանցիների ակտիվացումը այդ հատվածում, ինչ որ կրկին GPS-ով տեղանք որոշել եւ այլն, աշխատանքներ բնակչության հետ, ինչը տարօրինակ է։ Այսօր Տավուշում հատկապես այդ հատվածներում, որոնք որ ենթադրվում է, հա, պիտի տան հանձնվեն, նվիրվեն Ադրբեջանին, այդ հատվածների բնակչությունների շրջակա գյուղերից, չգիտես ինչի, արդեն սկսել են վերհիշել, որ իրանք ինչ որ խորհրդային տարիներին ադրբեջանցիների հետ շատ լավ էլ ապրում էին։ Դե հիմա ինչ կա, այստեղ իրանք ապրել են ինչ որ մի 30-40 տարի, թող նորից հետ գան ապրեն։ Դա ինչի մասին է խոսում, որ բնակչության շրջանում աշխատանք է տարվում, որպիսի հետո երբ որ այդ մի գեղեցիկ օր լուսաբացին կամ չգիտեմ երեկոյան հերթական քայլը արվի ու այդտեղ ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչներ մտնեն, հասարակությունը չբողոքի, իր համար դա այդպես խորտ չլինի, ընդունի որպես եղելություն, առանց ձայն հանելու։ Համակերպության գաղափարը, որ եկած օրվանից այս իշխանությունները քարոզում են։ Այո, եւ հաջորդն էլ ըստ էության Տավուշը եթե բարեհաջող իրենք ավարտեն, հաջորդն էլ անցնելու են Արարատի շրջանին։ Այնտեղ էլ իրանք վարչախումբը տալու բաներ ունի հավանաբար խոստացած արդեն։ Ու այս դեպքում ստացվում է, եթե գիտեք ոնց որ մարդու մարմինը վիրուս է ընկել, հիվանդություն է ընկել, եթե դրա դեմ չես պայքարում, չես բուժում, որ դեղամիջոցներ կամ վիրաբուժական միջամտություն չես անում, ի վերջո այդ հիվանդությունը քեզ ուտելու է։ Աստիճան առ աստիճան, չգիտեմ, օրգան առ օրգան ուտելու է քեզ, ի վերջո դու մահանալու ես որպես այդպեսին։ Այդ նույնը եթե պրոյեկտ ենք մեր պետության վրա, այդ նույնն այսօր արվում է, այդ մեր պետականցում, մեր երկիրը, մեր հայրենիքը այսօր հիվանդ է։ Այդ հիվանդությունը, որ ընկել է մեր մեջ, հատված առ հատված մեզանից պոկում է։ Եթե մենք չդիմադրություն ցույց չտանք, չփորձենք, հա, այդ օտար մարմինը մեզանից հանել, ի վերջո նա մեզ կսպանի։ Դուք տեսնում եք այդ դիմադրությունը։ Անկեղծ ասած դիմադրություն կա, բայց դա այն չափով չի, այն ծավալով չի ու այն ուժգնությամբ չի, որը ցանկալի էր ու որը կկարողանա այսպես կարճ ժամանակահատվածում իրավիճակը փոխել։ Այսօր ըստ էության զարմանալի բաներ են կատարվում, որ ոչ մի տրամաբանության մեջ գիտակցական գիտական որևէ վերլուծության ու տրամաբանության չեն ենթարկվում։ Պատկերացրեք, այս մի երկու օր առաջ էր վարչապետի աթոռը զբաղեցնող անձը իր շքախմբով մեկնել էր Արագածոտնի մարզ։ Եղել են այն գյուղերում, որտեղ հիմնականում, ասենք, երկրից գաղթած, հա, չգիտեմ, սասունցիներ են բնակվում եւ այլն։ Այն սասունցին, որը 100 տարի առաջ կռիվ է տվել իր հողի համար, տեսել է ինչ է թուրքը։ Տարիներ շարունակ ապրել է, չգիտեմ, հայկական երկու ազգային այդ ավանդույթներով եւ այլն։ Իր որդիներին սահման է ուղարկել, Արցախ է ուղարկել սահմանը պաշտպանելու, չգիտեմ, Յարխուշտայի տակ։ Այսօր այդ սասունցին ձայն չի հանում, երբ որ այդ մարդը կանգնում է իր առաջ ու ասում է, որ գիտես ինչ կա, թուրքը մեղավոր չի։ Դու ես մեղավոր եղել, թուրքին ընդունել ես որպես թշնամի, ինքն էլ քո հետ թշնամաբար ա վարվել։ Ու սասունցին ձայն չի հանում, հասկանում եք։ Այդ նշանակում է, որ ինչ որ մի բան փոխվել է, ինչ որ միտեղ, ինչ որ մի բան իրենք փոխել են։
Սասունցին պիտի այդ պահին վեր կենար, ասեր, «Էս ինչ ես ասում, դուրս գնա իմ, հա, էս իմ գյուղից, հեռու գնա, դու խաբում ես ինձ», բայց սասունցին ձեն չի հանում։ Այս դեպքում չգիտեմ, դիմադրություն կա այն մարդկանց մոտ, այն հասարակության այն շերտի մոտ, որը հուսամ, որ բավականին մեծ է ու շատ մեծ է, ով գիտակցում է այս ամենը։ Ով գիտակցում է։ Բայց արդյոք այդ սասունցին է ձեր նշած այնտեղ եղել, թե ինչպես նախորդ դեպքերում բեմադրություն էր եւ մենք տեսնում ենք, որ շատ են դպրոցականները։ Նրանք ասում են դպրոցականները Նիկոլ Փաշինյանին շատ են սիրում։ Դե կարող է դպրոցականները, չգիտեմ, պաղպաղակել են շատ սիրում։ Դե ուտում էին Արմեն Սարգսյանի հետ։ Հա, այն որ այդ այցելությունների մեծ մասը բեմականացում է, դա էլ արդեն վիճելու կամ, չգիտեմ, ինչ-որ լրացուցիչ փաստեր բերելու կարիք չունի։ Նույն մարդիկ միտեղ սափրված, միտեղ, չգիտեմ, բեղմորուսով, տարբեր շորերով երևում են, այնպես որ դա կա։ Բայց օրինակ նույն երեխեքին, ասենք, դժվար իրենք Երևանից բերած լինեին։ Եթե անգամ այդ գյուղից չէր, կողքի գյուղից էր, եթե երեխային բերել էին, ուրեմն առնվազն ծնողը համաձայն է եղել դրա հետ, ճիշտ է։ Մենք այսօր այդպես ասենք, որ չէ, ինչ որ հատված, ինչ որ փոքր հատված կա, որ դեռ կուրորեն այդ մարդուն ինչ որ հավատ, չգիտեմ ինչից ելնելով, որովհետև որևէ հիմք, փաստ, տվյալ եւ այլն չկա, որ կարող ես դա գոնե այսպես վերցնել ու ասել, այս իրա հիման վրա ես իրան կարող եմ շարունակել հավատալ։ Այդ բնակչության այդ հատվածը գիտեք ում են նման, այն անհույս խաղամոլներին։ Այն որ գիտի, որ ինքը մեկը այդ, չգիտեմ, սարքին պարտվելու է, մեկը ինքը չի հաղթելու, բայց ինքը շարունակում է խաղալ, շարունակում է ինչ որ դրույքաչափեր են դնում, ինչ են անում, անընդհատ այդ նույն բանն է, էլի մտածելով որ այս անգամ ինչ որ կստացվի, բայց դա չի լինելու։ Ու ինչի այդ հասարակության այդ փոքր հատվածը ինչի վրա է իր հույսը, որ շարունակում է գնալ կանգնել նրա կողքին կամ ինչ որ հրապարակ գալ կամ այլն, դա էլ անհասկանալի է։ Տիկին Աղաբաբյան, գլխավոր շտաբի իրավիճակին անդրադառնանք, Նիկոլ Փաշինյանը երեկ ներկայացրեց Արտակ Դավթյանին, որն իր ուղերձում հայտարարեց, թե Զինված ուժերի ղեկավար կազմի հայտնի հայտարարությունից հետո ստեղծված իրավիճակը հանգուցալուծվեց, իսկ առկա տարաձայնությունները տեղափոխվեցին իրավական դաշտ։ Արտակ Դավթյանի ուղերձին հաջորդեց տեղեկատվությունը, որ Օնիկ Գասպարյանը դիմել է գլխավոր դատախազություն, այսպիսով արդյոք իրավիճակը հանգուցալուծված կարելի է համարել, ինչպես պնդում է Արտակ Դավթյանը։ Պատերազմը նոր ավարտած երկրում, այն երկրում, որտեղ պատերազմի վտանգը շատ մեծ է, նոր պատերազմի, պաշտպանական կառույցում ու հատկապես գլխավոր շտաբում նման իրավիճակ ենթադրվում է, որ չպիտի լիներ։ Եթե գլխավոր շտաբի գեներալները հանդես էին եկել այն հայտարարությամբ, որով իրենք հանդես էին եկել, ըստ էության նրանք պիտի որ այդ հայտարարությանը հարազատ մնային եւ դա այդպես սպնդեին ու տանեին միջև վերջ, որովհետեւ այն վտանգները, որոնք նշված էին այդ հայտարարության մեջ, դրանք չեն անցել, դրանք չեն չեզոքացել, այսօր էլ այդ նույն մարդն է կանգնած իշխանության, այսօր էլ այդ նույն վտանգները կան, այսինքն ինչը փոխվեց։ Անկեղծ ասած, այդ նույն գեներալներից, այդ հայտարարության տակ ստորագրած գեներալներից ոչ մեկը ինչ որ խոսքով հանդես չի եկել, որ արդեն այդ իրավիճակը հանգուցալուծվել է, մենք փոխել ենք մեր կարծիքը եւ այլն։ Ինչ խոսակցություն է եղել, ինչ պայմանավորվածություն է եղել ներսում, կարելի է միայն ենթադրել, ինչ որ կարծիքներ ասել, բայց փաստն է, որ երեք անգամ փորձագիտական շրջանակներում բավականին այսպես մեծ բացասական ալիք գնաց մեր գեներալիտետի ուղղությամբ, որովհետև երբ որ դու ասում ես, որ այս մարդը մեղավոր է այս բաներում, այս խնդիրներ ունենք եւ այլն, մենք ուզում ենք քո հրաժարականը, իսկ հետո առաջին դասարանցու պես ոտքի ես կանգնում, սպասում ես միջև նա նստի, հետո դու ես նստում եւ այլն, մեղմ ասած անհասկանալի է։ Իսկ որտեղ է այդտեղ, չգիտեմ, արժանապատվությունը, սկզբունքայնությունը, ի վերջո նրանք չէ, որ երթում են տվել պաշտպանելու հայրենիքի սահմանները, այդ սահմանները առեսօր վտանգված են։ Այդտեղ, չգիտեմ, նրանց արարքում
փորձում ես տրամաբանություն գտնել, բայց չես գտնում, բայց այդ իրավիճակը մի շաբաթ առաջ ինչ էին անում։ 2 շաբաթ առաջ ինչ էին անում։ 2 շաբաթ առաջ, չգիտեմ, նույն վարչախումբը կարող էր գնալ այնտեղ, նրանք էլ ոտքի կանգնեին եւ ընդունեին, կարծում եմ, չէ, այդ ինչ փոխվեց, որ այսօր այդպես ստացվեց։ Նույն Արտակ Դավթյանի ուղերձը, որ կարդում ես, ըստ էության դա ավելի շատ ինքը ասում է, որ քաղաքականությամբ էլ վերջ եւ այլն այսքան, բայց դա ավելի շատ քաղաքական ուղերձ էր։ Դա պաշտպանության անվտանգության ապահովման համար պատասխանատու անձի խոսք չէր, այնտեղ մեր սահմանների անվտանգության մասին չէր խոսվում, այնտեղ խոսվում էր քաղաքական ինչ-որ գործընթացի մասին ըստ էության, իսկ դա պիտի գլխավոր շտաբի ղեկավարի խոսքը չլիներ։ Ու բացի այդ շատ սիմվոլիկ էր, որ սովորաբար, երբ որ գլխավոր շտաբի պետ է փոխվում, մեր դրոշը չէ հանձնվում, այս անգամ այդ բանը չեղավ, այսինքն դրա կարևորությունը չկար, մարդիկ ընդդիմացել էին եւ այդ արարողությունը չարեցին, թե պարզապես արդեն դրան ուշադրություն չեն դարձնում, թե չգիտեմ Գասպարյանը ըստ էության պայքարելու է մինչև վերջ, կարծես թե իրավական հարթությունում։ Դե հիմա տեղից արդեն այս 3 տարվա մեջ մենք մի քանի գլխավոր շտաբի պետ փոխեցինք, ինչը էապես մեծապես ես կասեի, այսպես հարվածի տակ դրեց մեր պաշտպանունակությունը։ Այն որ պատերազմում մենք պարտություն կրեցինք, դրա պատճառներից մեկն էլ նաև այն է։ Ի վերջո գլխավոր շտաբի պետը այդ խանութի վաճառողի պաշտոն չի են, որ պարզապես եկար առավոտյան ստանձնեցիր ու անցար քո գործին։ Դա հսկայական ինֆորմացիա է, որ պիտի վերցնես, մշակես, չգիտեմ, վերլուծես, ծանոթ լինես այդ, չգիտեմ, ամբողջ պաշտպանական համակարգին եւ այլն եւ այլն։ Երբ որ դու, չգիտեմ, մի քանի ամիսը մեկ անընդհատ գլխավոր շտաբի պետ ես փոխում, նոր եկած պետը ըստ էության դառնում է անտեղյակ ու ինքը չի կարողանում կառավարել այդ բանակը։ Այս դեպքում լավ մի շաբաթ Դավթյանն է լինելու, հաջորդ շաբաթ Օնիկ Գասպարյանն է լինելու, հետո նորից սրանք ինչ-որ մի բան կմոգոնեն, նորից Արտակ Դավթյանին կբերեն կամ ինչ-որ X մարդու կբերեն, այդ խաղ ու պար չի կարելի այդպես անել։ Այստեղ շատ ավելի այսպես վտանգավոր եզրահանգման կարելի է գալ, որ սա պարզապես բանակը քանդելու մի ճանապարհ է։ Մի քանի ճանապարհներից մեկը։ Հա, Ալիևը գիտեք հետաքրքիրը որն է, ասում է Ալիևը այս մի քանի օր բարկացել էր, այդպես դժգոհություն էր արտահայտել, որ Սյունիքում ինչ որ ռուսներ են շատացել, ինչ որ բան է ամրաշինական ոնց որ բաներ են ուզում կատարել, բա ինչ խաղաղություն, արդյոք անհրաժեշտ է դա ձեզ եւ այլն։ Դա այդպես ճիշտ կլիներ, ազնիվ կլիներ, եթե հակառակ կողմից ինքը դա չաներ։ Պատերազմից հետո նրանք ավելացրեցին իրենց ռազմական բյուջեն։ Պատերազմից հետո իրենք ինտենսիվ ռազմատեխնիկայի գնումներ են անում, համալրում են բանակը, արդեն 4 ամսվա մեջ 2 մեծ զորավարժություն են արել, հա, Թուրքիայում, այո, եւ այս վերջերս էլ օրեր առաջ Արցախյան հատվածում։ Այդ դեպքում ստացվում է ինքը մեզ խորհուրդ է տալիս այդպես մեր կանալ, զինաթափվել, բանակ չունենալ, սահման չպահել, բայց մյուս կողմից ինքը միջև ատամների ծայրը զինվում է, ինչի համար։ Եթե այդ զենքը մեր դեմ չես կիրառելու, հա, մեր ուղղությամբ չես կիրառելու, եթե զորավարժությունների սցենարները, որ գրվում են մեր վրա հարձակման համատեքստում, հա, եթե դու պատերազմի չես պատրաստում, ինչի ես այդպես զինվում, ինչի ես քո ռազմական բյուջեն ավելացնում եւ այլն եւ այլն։ Ստացվում է, որ ինքը պարզապես մեզ զինաթափում է, որպեսզի հաջորդ պատերազմին շատ ավելի հեշտ, շատ ավելի արագ կարողանա վերցնել այս մնացած ամբողջ հատվածն էլ։ Պատրաստվում են պատերազմի, այո, բնականաբար։ Որքան էլ մեր գլխի տակ փափուկ բարձ փորձեն դնել։ Դե այս արդեն փափուկ բարձել չի, սա բացահայտ խաբեություն է, փափուկ բարձել չի։ Խաբեություն եւ իրենց կողմից եւ ցավալի է, բայց նաեւ մեր իշխանությունների կողմից։ Ելքը իշխանափոխությունն է։ Միանշանակ, հա։ Մենք այն ավերածությունները, որոնք մեզ հասցվել է այս ամիսների ընթացքում, այս 3 տարվա ընթացքում, բոլոր ոլորտներում, անխտիր բոլոր ոլորտներում, այդ ավերածությունների, այդ աղետի հետևանքները վերացնելը, վերականգնելը, հա, մեր գոնե նախնական իրավիճակին,
հսկայական ռեսուրսներ են պահանջելու եւ մարդկային, եւ ֆինանսական, եւ չգիտեմ, գիտական եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես անգամ չգիտեմ մենք այդ ռեսուրսը իրականում ունենք թե չունենք։ Եթե անգամ մենք այդ ռեսուրսը ունենք, ես չգիտեմ մենք դրա ժամանակը ունենք, որովհետեւ այդ պատերազմը հնարավոր է, չգիտեմ, 1 տարի հետո սկսվի, մի քանի ամիս, 2 տարի հետո։ Արդյոք մենք ունենք այդ ժամանակացույցը, որով որ պիտի քայլենք ու ուղենք, հա, մեր այդ իրավիճակը։ Ըստ էության չունենք։ Մենք տեսլական չունենք, մենք չգիտենք ոնց ենք ուղղելու, չգիտենք ինչ ենք անելու։ Այս իշխանությունների օրոք բնականաբար ոչինչ չի արվելու, ինչու որտեվ իրենք են հասցրել այս վիճակին։ Մի հրաշքով նրանք չեն փոխվելու ու դառնան այլ մարդիկ, այլ արժեքների կրող, հայրենասեր ու հայրենիքին նվիրված անձինք։ Այդպես այդ տիպի հրաշք չի լինելու։ Այդ դրա մասին դա մտածելն էլ անգամ կարիք չկա։ Մեր միակ այսպես շանսը, հնարավորությունը ուղղվելու այս իրավիճակից դուրս գալու այն է, որ նրանք այսպես հեռացվեն իշխանությունից, հեռացվեն ամբողջությամբ, ոչ թե մենակ մեկ անձ է, հա, ամբողջությամբ այդ իրենց թիմը, այդ իրենց վարչախումբը ամբողջը հեռացվի, գան առողջ ուժեր, հայրենասեր ուժեր, հայրենիքին նվիրված ուժեր եւ կարող ուժեր, որոնք կկարողանան իրավիճակը շտկել, որոնք կկարողանան այդ ծնկի եկած վիճակից բարձրանալ ու ինչ որ քայլեր անել, որոնք կկարողանան ամենակարևոր այսպես հա խնդիրներից մեկը կկարողանան հասարակությանը ուշքի բերել, որովհետև այսօր մեր հասարակությունը ըստ էության ստամոքսը ավելի է կարևորում, քան թե հայրենիքը։ Այսինքն տանք հանգիստ ապրենք այդ, չգիտեմ, մտայնությամբ, այսօր մեր հասարակության մի բավականին մեծ հատված առաջ է գնում, այսինքն իր համար իր ստամոքսն ավելի կարևոր է, քան թե հայրենիքը։ Այդ ուժերը պիտի կարողանան նաև հասարակության մեջ դա փոխել, որպեսզի հասարակությունը երբ որ կողքից հանկարծ լսի մեկը, որ ասի Շուշին մերը չէ, երբ որ կողքից ինչ որ մեկն ասի տողից այն կողմ Ադրբեջանը, երբ որ ինչ որ մեկն ասի, սա չգիտեմ, դժգույն եւ դժբախտ քաղաք էր, այն մեկը մերը չէր, այս մերը չէր, այդ հասարակությունը մեկ մարդու պես կանգնի ու ասի դու սխալ ես ու իրեն մեկուսացնի։ Իսկ այսօր այդպիսի հակազդեցություն չկա, անգամ փողոցում չկա, անգամ անձնական շփումների մեջ չկա, շատ քիչ է այդ պատահում, ինչը այդպես ախտահարված լինելու եւս մեկ ցուցիչներից է։ Ու բացի այդ այսօր տեսեք մենք այս մնացած հատվածից ենք հիմա խոսում, հա, այս Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության այդ փոքր հատվածից սա փրկելուց եւ այլն, բայց մենք միայն այդ խնդիրը չունենք։ Մենք այն տարածքները, որ կորցրինք, տվեցինք։ Մենք այդ տարածքները թվում է մեկ օրով, այդպես մեկ գրճի հարվածով մոռացանք։ Հա, ամսի 10-ը եղավ 11-ը եւ վերջ։ Մենք պարզապես այդպես ոմանք ֆիքսեցին, որ տարածք են, հայրենիք են կորցրել։ Բայց մենք այդտեղ հսկայական հոգեվոր ու մշակութային ժառանգություն ենք թողել, պատմական ժառանգություն ենք թողել, որը այսօր փորձում են վերացնել արդեն ոչ թե փորձում են, այլ վերացնում են դրա փաստերը եւ կանաչ ժամի եւ այնտեղ տարբեր հուշարձաններ կան, սկսած փոքր խաչքարերից, դրանց բեկորներից մինչեւ ամբողջական եկեղեցիներ եւ այլ համալիրներ։ Ալիևն այսօր բացահայտ հայտարարում է, որ դրանք հայկական չեն միանշանակ, դրանք աղվանական են, դրանք վերադարձվելու են, չգիտեմ, ուդիներին եւ այլն եւ այլն, եւ այնտեղ այս վերջերս իր կայտարած այցելություններից մեկի ժամանակ ասել էր, այդտեղ դե հայկական այդ արձանագրությունները որ կան, գրությունները, դրանք շատ ավելի ուշ են արել, հայերն են կեղծել բան, այդ ձևով դրանք պիտի մաքրվեն, այսինքն իրենք արդեն պետության ղեկավարի շուրթերով հնչեցնում են եւ դրան իրավունքի ուժ են տալիս, որ իրենք մաքրելու են այդտեղից հայկական հետքը։ Այն մեծ հուշարձանները, օրինակ, որ մի քիչ կվախենան ավերել եւ այլն, դրանք կթողեն, բայց կպղծեն, կդարձնեն, չգիտեմ, մսկիթներ կամ եւ այլն։ Իսկ այն մանրները նրանք այսպես մանրակրկիտ կերպով վերացնելու են, հատկապես հիմա, երբ որ իրենց մոտ այդ հաղթողի սինդրոմը կա, այդ ամենակարողության զգացողությունը կա, անպատժելիության զգացողությունը կա, հատկապես ջուղայի գերեզմանոցի այդպես ավերումից եւ անպատիժ մնալուց հետո իրենք սրբելու են, տանելու են այդտեղ ամբողջ հետքը։ Այսօր մենք մեր կենտրոնով մի հատ մեծ պրոյեկտ ենք անում, որի մասին առիթ կլինի ասել։
Միայն Քաշաթաղի շրջանի հյուսիսային հատվածում ավելի քան 130 բնակավայր մենք ունեցել ենք եւ ունեինք 130, այսինքն այն բնակավայրերը, որոնք օրենքով եւ վարչատարածքային բաժանմամբ կային եւ այն բնակավայրերը, որոնք պատմական բնակավայրեր էին, որտեղ մենք ունեինք պատմական եւ հոգեվոր մշակութային այդպես հուշարձանների մնացորդներ, մասունքներ, այդ կլինեն եկեղեցու ավերակներ, խաչքարեր, չգիտեմ, ջաղացներ, կամուրջներ եւ այլն եւ այլն։ Այդ պատկերացնում եք, այդ մի փոքր հատվածում Քաշաթաղի շրջանի միայն հյուսիսային հատվածում, այսինքն Բերձորից վերև 130 անունից ավել բնակավայր ու բնակատեղի։ Ես հենց չեմ ասում մնացածը, Քաշաթաղի հարավը, Հադրութի հարավը, չգիտեմ, Քարվաճառը եւ այլն։ Դրանք մենք կորցնելու ենք այդտեղից, մեր հետքը այդտեղից ջնջելու են։ Մեր պատմությունը իրենք նորից են գրելու արդեն առանց մեզ։ Ու դրա դիմաց քանի անգամ եք տեսել մեր արտգործնախարարությունը այդ մասին խոսի։ Քանի անգամ եք տեսել մեր մշակույթի, ավելի ճիշտ այդ կրթության, գիտության եւ այլն նախարարությունը բարձրաձայնի դրա մասին 0 անգամ։ Դրա մասին մի քանի անգամ պարզապես մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն է խոսել, իսկ մինչդեռ այդ մասին աղմուկը արդեն հիմա միջազգային բոլոր կառույցներում եւ ատյաններում պիտի հնչեցնեն, որ գոնե ինչ որ կերպ կարողանայինք այն խոշոր հուշարձանների այդպես ավերումը կանգնեցնել, հա, իսկ այս դեպքում ոչ մի բան չի արվում, այսինքն մենք այսօր հասկանալիորեն կռիվ ենք տալիս Սյունիքի համար, հա, կռիվ ենք տալիս, չգիտեմ, Տավուշի համար, Արցախի այդ փոքր կտորի համար, բայց չէ որ նայել է մերը։ Մենք ընդամենը մի քանի ամիս առաջ ենք այն կորցրել։ Մենք նրա համար էլ պիտի կռիվ տանք, որպեսզի մի քանի ամիս հետո կլինի, մի քանի տարի հետո կլինի, բայց դա նորից մերը լինի։ Իսկ այսպես ստացվում է, որ մենք մեր պատմության ընթացքը շեղվեց ընդամենը 30 տարով 90-ականներից մինչև 2020, հա, երբ որ մենք դարերի այսպես կորուստից հետո ձեռքբերում ունեցանք, բայց հիմա կրկին վերադարձանք մեր կորուստների ուղեգծին, որ տալիս ենք, լավ հիմա էլ ինչն ենք տալու։ Նա տվեցինք այդպես հեշտությամբ, մոռացանք։ Փողոցում դժվարությամբ գտնեք մեկին, որ կհիշի, չգիտեմ, Քաշաթաղի Չորմանք գյուղու այնտեղի ինչ որ մի անկյունում պահված խաչքարը։ Բայց չէ որ էդ էլ է քոնը, երբ որ դու քո երեխային այդպես տալիս ես ու տեր չես կանգնում։ Արդյոք ու մյուս երեխեքը կմնան քո հետ։ Հուսանք կփոխվի իրավիճակը։ Դե անկեղծ ասած միայն հուսալով խնդիրը չի փոխվում։ Խնդիրը փոխելու համար քայլեր են պետք։ Քայլեր, ուրիշ ոչ մի բան։ Շնորհակալ եմ զրույցի համար։ 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։